ՄԱԿ-ի գլխավոր վեհաժողովը նոյեմբերի 21-ը հրճակել է հեռուստատեսության համաշխարհային օր։ 3 տարի է արդեն ինչ հայկական 3-րդ հեռուստաընկերությունը ուրույն տեղն է զբաղեցնում հայրենական հեռուստաընկերությունների շարքում։ Այն այստեղ աշխատողների համար դարձել է ընտանիք։ Այս սենյակի դուրը բաց է վաղ առավոտից մինչև կեսգիշեր և ավելի ուշ։ Յուրաքանչյուրին ցանկացած հարցով լսում են աջակցում։ Հեռուստաընկերությունը ամենակարևորը պետք է ազնիվ և ճշմարտացիորեն կարողանա հեռուստադիտողին մատուցել այն, ինչ կա իրականում, և դա անում ենք մենք այսօր, և շարունակելու ենք նույն ոգով, և ես կարծում եմ արդից օգտվելով նաև ուզում եմ շնորհավորել բոլոր իմ գործընկերներին և մաղթել իրենց, ինչպես և երկար տարիներ ենք զբաղվում են բավականին բարդ և բավականին պատասխանատու գործով, այսօր որպեսզի իրենք նաև կարողանան չկորցնելով հավատը, չկորցնելով իրենց այն ամենակարևոր երանդը, կարողանան դեր շարունակել, ստեղծագործել, աշխատել և հեռուստատեսությունը այսօր պետք է հեռուստադիտողին, դա կարևորագույն այն ինֆորմացիայի աղբյուրն է, որը տալիս է հեռուստադիտողին այն կարևոր և ճշմարտացի ինֆորմացիան, որը անհրաժեշտ է։ Եվ մենք փորձում ենք միայն տրամադրել մեր հեռուստադիտողին կարևորագույնը, այն ճշմարտացի անաչար լրատվությունը, որ ունենք բարձրաճաշակ երաժշտությամբ, գեղարվեստական ֆիլմերով, դոկումենտալ ֆիլմերով, երաժշտական այնպիսի ծրագրեր ենք իրականացրել և շարունակում իրականացնել տարբեր ընկերությունների և կազմակերպությունների հետ, և այսօր նաև գործընկերներ ունենք բավական հետաքրքիր, դրանք մեր լավագույն գործընկերներն են թե Ռուսաստանի Դաշնությունում, թե Մեծ Բրիտանիայում, ինչպես նաև եվրոպական մի շարք երկրներում, և շարունակում ենք աշխատել, ստեղծագործել, և ես վստահ եմ և համոզված եմ, որ հայկական երրորդը, ինչպես այսօր առաջիններից մեկն է, իր ուրույն և հաստատուն տեղը պետք է ունենա, ուրեմն հերոսատեսային այդ մեծ ընտանիքում, և շարունակելու է ինքը ապրել և զարգանալ։ Հայկական երրորդի եթերում մշտապես հնչում է գրագետ խոսք ճաշակով երաժշտություն։ Մենք լրատվությամբ և բազմաթիվ հաղորդումներով, որոնց մեջ ներառված են նաև մանկապատանեկան ծրագրեր, հեռուստադիտողին ներկայացնում ենք հայեցին իրականը, օգնում լիարժեք պատկերացում կազմել հայրենիքում ու նրանից դուրս տեղի ունեցող ամեն ինչի մասին։ Ես պետք է պատահությունից օգտվեմ և սրտան շնորհավորեմ մեր գործընկերներին, իմ գործընկերներին, հայկական մասմեդիայի ներկայացուցիչներին, մեր ուրեմն մասնագիտական տոնի կապակցությամբ։ Մենք ունենք մեր ուրեմն պահանջները, ունենք մեր նախասիրությունները, հիմնական գաղափարախոսությունը խարսված է հայկական, հայեցի լեզվամտածողության վրա, փորձում ենք այդ ամենը տիրաժավորել, շրջանառել տարբեր հաղորդումներում, փորձել պահել ոսկե միջինը, ողջամիտ հայերենը, որը ընկալելի է։ Մյուս կողմից մենք պիտի կրկնեմ, որ ունենք պրոֆեսիոնալ թիմ, ունենք կոմպետենտ լրագրողներ, բանիմաց, հմուտ, սրտացավ և տեխնիկական, և ստեղծագործական աշխատակազմ։ Առանձնատկությունից մեկն այն է, որ մենք փորձում ենք մեր լսարանին անդադ մոտ կանգնել, սերտորեն պահել կապը, չկտրվել ժողովրդից։ Համլետ Ղուշչյանը երեք հեռուստաընկերության գլխավոր պրոդյուսերն է, վարում է լինել, թե չլինել հեղինակային հաղորդումը։ Ցանկացանք ճշտել, հիմա լինել, թե չլինել։ Իհարկե լինել։ Ես միշտ իմ հյուրերին ասում եմ լինել, թե չլինել, և 99 և 9-10 տոկոսը միայն լինել, դա բնական է։ Հետո եկեք չմոռանանք, որ Համլետը դա Շեքսպիրի աշխարհահռչակ ստեղծագործությունը չէ միայն։ Համլետը դա մի եղելություն է, որի մեջ մարդկությունը գտնվում է իր ծննդյան առաջին օրվանից։ Մեզանից յուրաքանչյուր ինչ որտեղ Համլետը, մեկը մի փոքր շատ, մեկը մի փոքր քիչ, բայց ամենակարևորը բոլորիս նպատակը լինելն է։ Պարոն Ղուշչյան, Սևակը շարունակել էր այս խոսքը ասելով, եթե հարց կա, ապա լինել, հիմա ինչպես լինել, դա է հարցը, ինչպես եղավ, որ դուք ընտրեցիք հենց Հ3-ը։ Մտածեցի, որ երևի ինչ որտեղ խորհուրդ կա, Հ3, Համլետ, լինել։ Այսինքն նաև ձեր անվան հետ էր կապված Համլետ ամեն ինչ կապված է այս աշխարհում, ոչինչ պատահական չի լինում, սիրելի բարեկամներ, հավատացեք ինձ։ Հ3-ը, նրա ես ձեզ ասում եմ, գաղտնի, ոչ մեկ թող չի մանա, այլ ընտրանքային ալիք է ինձ համար, որտեղ և ազատ խոսքն է, և ազատ միտքն է, և ամենակարևորը, յուրաքանչյուրին տրվում է հնարավորություն ստեղծագործելու, ազատ մտածելու, և
իհարկե ամենակարևորը ասել միայն ու միայն ճշմարտությունն է։ Հեռուստաընկերության գլխավոր ծրագիրը լրատվությունն է, այսօր եթերում Աստղիկ Ղազարյանն է։ Շնորհավորում ենք մեր գործընկերներին, մենք հետևում ենք մոլորակի զարկերակին ու ձեզ փոխանցում նրա ռիթմը։ Շարունակեք մնալ հայկական երրորդի հետ։ Նաիրա Պողոսյան, Հովհաննես Կարապետյան, օրը լրատվական